6 բալ արդիականության համար, 6 բալ նորույթի համար, 4-ը շարադրանքի եւ 4-ը աշխատության ներկայացման համար։ Գևորգյան հոգևոր ճեմարանում ավարտաճառերն այսուհետ գնահատելու են նոր չափորոշիչների համաձայն եւ 20 բալանոց համակարգով։ Հոգևոր ուսումնական հաստատության 8-ը նոեմբերի 27-ին եւ 28-ին պաշտպանեցին իրենց մագիստրոսական թեզերը։ Այս ուտնյակը առաջինն է, որ այս չափանիշների համաձայն է գնահատում եւ ասում, որ բավականին խիստ է գնահատումը լինում, բավականին խիստ եւ օբյեկտիվ։ Մենք հնարավորություն ենք տվել մեր հաշվողի անդամներին, որ լավագույնս ապահովեն օբյեկտիվություն։ Յուրաքանչյուրը իր դիմացի թղթի վրա գնահատում է, վերջում իմի ենք բերում գնահատականը։ Իրավարտական աշխատությունում Արտակ Սարգսակյան Տիպանը գրել է Կեսարիա և Սեբաստիան Ահանգների 365 պատմական վանքերի ու եկեղեցիների մասին։ Անդիմախոսի կարծիքով աշխատությունում վերլուծական մեթոդի պակասը կա, սակայն նույնիսկ նկարագրական մեթոդով տրված նյութը օգտակար է եւ պիտանի։ Ծավալը շատ է, մոտավորապես ես ամփոփ ձևով եմ ներկայացված, որովհետեւ տարբեր տեսակի ցակուցերի նյութերից, մամուլներից, օրագրություններից, հուշագրություններից եմ ձեռք բերել, ծվրված են դրա համար։ Դժվար աշխատանք էր, բայց բարդ դրոջ կարողացա։ Տարբեր կաթողիկոսների օրոք հայ-բյուզանդական եկեղեցական հարաբերությունները, միակամության սկզբնավորումը, հայ եկեղեցու դավանաբանական դիրքորոշումը միակամության վարդապետության նկատմամբ, այս եւ էկումենիկ այլ հարցեր Սևակ Սարգսակյան Դերմենջյանն ուսումնասիրել է մոտ 1 տարի։ Թեզի վերնագիրն է Հակոբ Նալյան Պատրիարքը Հաղորդության խորհրդի մեկնիչ, կատարել են բնագրային աշխատանք, այսինքն վերցրել ենք ինքնագիրը Հակոբ Նալյան Պատրիարքի, Մատենադաշտոցի անվան Մատենադանի 2858 ձեռագիրն է, կազմել են բնագրի առաջին 4 գլուխները։ Հոգևոր բուհի տեսուչի խոսքով հրաժարվելով 10 բալանոց գնահատման համակարգից Գևորգյան ճեմարանում մշակել են ավարտաճառերի պաշտպանության նոր կանոնակարգ։ Ուսման ընթացքում սովորողներին ավելի ծանրաբեռնելու են գրավոր հանձնարարություններով, հնարավոր է կրճատվի բանավոր քննությունների թիվը։ Այսօր, երբ որ մենք կոնկրետ չափանիշներ ենք մտցնում կիրառության մեջ, արդեն ավելի այդ չափանիշները ենթադրում են ավելի բարձր որակ։ Մեր նպատակը որակը բարձրացնելն է, եւ ըստ այդմ էլ մենք փորձում ենք մեր աշխատանքները զարգացնել։ Մեր հատկապես նկատվում է գիտական հետազոտություն անելու պահանջները, ու այս երկու օրվա պաշտպանությունը մեզ բերեց այն եզրակացության, որ մենք ավելի շատ պետք է ուսանողների մոտ գիտահետազոտական հմտությունները զարգացնենք։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։